շնորհակալության, պարոն վարչապետ, երեկ դատախազության հիմնադրման 108-ամյակին նվիրված միջոցառմանը դուք հայտարարեցիք, որ Հայաստանում արդարությունը, արդարադատությունը գտնվում են միայն, հասանելի են միայն էլիտային և որ դա լուրջ խնդիր է։ Ձեր քաղաքական ուժն արդեն 8 տարի է երկրում իշխանության ղեկին է։ Հաշվի առնելով իշխանությունների բաժանման սահմանադրական սկզբունքը, օրենսդիր, գործադիր և դատական, և միևնույն ժամանակ այն հանգամանքը, որ դուք միաժամանակ և Ազգային ժողովում մեծամասնություն կազմող քաղաքական ուժի ղեկավարն եք և գործադիր իշխանության ղեկավարը։ Ձեր տրամադրության տակ ունեք և օրենսդրական նախաձեռնության, և բյուջետային, և կադրային, և քաղաքական այլ լծակներ։ Այս պայմաններում խնդրում եմ նշեք, թե կոնկրետ ինչ գործիքակազմ եք կիրառելու այս խնդիրը լուծելու համար և ինչով եք բացատրում, որ այդ լծակներն 8 տարվա ընթացքում դեռևս չեն հանգեցրել ձեր իսկ մատնանշած խնդրի լուծմանը։ Դուք, այո, այդ թվում են պատճառով, որ կա իշխանությունների բաժանում և տարանջատում, և օրենսդիր և գործադիր իշխանությունը չեն կարող կատարել արդարադատության մարմինների դերը։ Եվ ես ասել եմ, չգիտեմ, տարբեր ֆորմատներում և դժվար եմ պատկերացնում առանց նոր սահմանադրության այդ խնդիրների ընդունումը, և նոր սահմանադրության մեջ էլ ասել եմ ինչա պետք է անել։ Նախ երդվյալ ատենակալների ինստիտուտն ա պետք ներդնել և գործող բոլոր դատավորներին պետք է տալ դատավորի պաշտոնակատարի կարգավիճակ և գործարկել բարեվարքության խորը ստուգման գործընթաց, և նրանք, ովքեր չեն անցել այդ բարեվարքության ստուգումը, պարզապես չվերանշանակվեն։ Այսօր ամբողջ այդ համակարգը սահմանադրական պաշտպանության ներքո է, և այո, գործադիր և օրենսդիր իշխանություն ունի որոշակի հնարավորություններ, բայց այդ թվում իշխանությունների բաժանման և տարանջատման սկզբունքի բերումով գործադիր իշխանությունը չի կարող արդարադատություն իրականացնել։ Եվ ես բազմիցս ասում եմ արդարադատության ոլորտի մեր գործընկերներին, որ փողոցում ոչ մեկ կամ դեպքերի 90 և ավել տոկոսում մարդիկ փողոցում դատավորի չեն ճանաչում, կամ դատախազի չեն ճանաչում, կամ քննիչի չեն ճանաչում, որ փողոցում կանգնացնեն, ասեն, բայց մի բան են չի անենց, բա այն մի բան են չի անենց, բա այն մի բան են չի, ինձ են ճանաչում, ինձ են կանգնացնում։ Եվ ես ասում եմ, որ դուք այդ հարցերի պատասխանները պետք է մատակարարեք, բայց մարդկանց հարցերին պատասխան չունեմ։ Լավ, հասկացանք, մի տարի, երկու տարի, այդ նույն բանը ես եմ ասում, ինչ մենք չենք տվել, կամ ինչով չենք ապահովել արդարադատության համակարգին։ Ես էլ եմ ասում, ոնց են այդ մարդիկ, ում քսակը ավելի հաստ ա, ցանկացած գործով կգնա կարդարանա դատարան, ցանկացած գործով, խնդիր չունեն։ Տենց խնդիր ունեն, որ չկարենան լուծեն դատական համակարգի մեջ։ Ասենք դիակի վրա կարող է մարդկանց բռնես, գնան հետո բան անեն, արդարանան, դուրս գան եւ այլն եւ այլն։ Բա էդ ա, որ ասում եմ, եռագլուխ մաֆիայի դեմ ենք պայքարում էս 8 տարի ա։ Այդ թվում այն պատճառով, որ ժողովրդավար ենք, սկզբունքներ ենք պահում, որ ավտորիտար լինենք, տոտալիտար լինենք, այդ խնդիրը չէր լինի, կասենք մեր արդարադատությունն ա, սենց ա, սենց ա, սենց ա, սենց ա։ Եվ այդ ֆունդամենտալ պրոբլեմ ա։ Ֆունդամենտալ պրոբլեմ ա, եւ հիմա ես կարող եմ ասել, որ արդարադատությունը, դատական համակարգը մեր ինստիտուտներից ամենաչկայացածն ա, որովհետեւ հեղափոխությունը ամենաքիչն ա ազդեցություն ունեցել այդտեղ, ամենաքիչը սահմանադրական բաների պատճառով, այդ թվում արգելքների պատճառով։ Հա, դատարանների դռներ ենք փակել, էս ենք արել, են ենք արել, են ենք արել, բայց օրակարգը արձանագրվում է, կամ որ այդ նույն ապօրինի գույքի բռնագանձման համակարգը, այսքան տարի, հա, մենք ունենք արդեն արդյունքներ, բայց հա, լավ, հետո հետ ենք նայում, լավ, ասում ենք, ինչի պետք է այսքան ժամանակ ծախսվեր սրա վրա։ Այդ նույն պատճառով, այդ նույն մաֆիոզ ազդեցությունների պատճառով։ Բա դրա համար, ընդ որում, ասում եմ, այդ մաֆիայի հիմա, ասենք, եթե մինչև հիմա ներքին շերտերը գիտենք, հիմա բացահայտվեց արտաքին շերտերն էլ գիտենք։ Բա գիտեք հեշտ ա։ Բա գիտեք հեշտ ա այդ ամեն ինչի պայմաններում մի հատ էլ հասնել այս արդյունքների, որը մենք ունենք։ Բա պրոբլեմ ա։ Մարդիկ ինձ հարցեր են տալիս, այո, ես չեմ կարողանում պատասխանել։ Նախընտրական քարոզարշավի ժամանակ էլ։ Մարդիկ կոնկրետ ասում են, ասա խի ա Ռոբերտ Քոչարյանը ազատության մեջ։ Դե արի մարդուն բացատրի, որ գիտեք ինչ, չգիտեմ ես, էս ինչ հոդվածի, էս ինչ կետը, ըստեղ գիտես ինչ են բանը, որ այդ օրը տենց արևը որ դուրս եկավ, ջերմաստիճանը այսքան էր, փորձաքննությունը ցույց տվեց, որ այն մեկը փռշտաց, իսկ դա նշանակում է, հա լավ ձեռ ենք առնում։ Բայց մյուս կողմից եք ասեն, այ ուղիղ հրահանգ եք տալիս, ժողովուրդը ինձ ա ուղիղ հրահանգ տվել, ես էլ ժողովրդի ասածը փոխանցում եմ պետական ինստիտուտներին, որ ի վերջո ժողովրդից եք սնվում։ Չի կարող լինի օլիգարխիական դատական համակարգ Հայաստանի Հանրապետությունում։ Ամեն օր ես դրա դեմ պայքարելու եմ, ամեն օր, բոլոր հնարավոր եւ անհնար միջոցներով։ Հիմի ով ոնց ուզում է գնահատի, ասել եմ Ռոբերտ Քոչարյան պետք է նստի։ Ինչու եմ ասում, որովհետեւ ժողովուրդն էլ ինձ է ասել, մի հատ էլ մանդատ էլ տվել է։